Մենք շատ մտահոգ ենք Աշոտի հետ եւ մի կարծում հասարակության այն հատվածը, ով իր գոնե իր երեխաների կրթությամբ մտահոգված է, պիտի որ ինքը շատ հուզվի այն փաստերից, որ այսօր մենք կներկայացնենք կրթության ոլորտում, կառավարության, ֆինանսավորման, քաղաքականության հետ կապված։ Ավելի քան տխուր վիճակ է, ավելի քան, և մի 5 տարի հետո, 10 տարի հետո, եթե մենք այս կառավարությունը նույնիսկ քշենք, դրանից կրթությունը չի շահելու։ Այսօր մենք բոլորս մեղավորենք այս վիճակի համար, քանի հանդուրժում ենք կրթության ֆինանսավորման այսպիսի անկումային քաղաքականությունը։ Տեսեք, մենք 99 թվականին ընդունված կրթության մասին օրենքով, իդեպ այս փաստերը, որ ես ներկայացնում եմ, ֆինանսների մասնագետ փորձագետ Արտակ Քյուրումյանին են պատկանում, իր արած ֆինանսական վերլուծությունների մասին եմ, վերլուծություններ եմ ես այսօր ներկայացնելու, և դրա ինչպես Արտակն է հղումարել, ես էլ եմ ուզում սկսել այդտեղից, կրթության մասին 99 թվականի ընդունված օրենքով, հոդված 46, ասում է. պետական բյուջեի ընթացիկ ծախսերում կրթության ֆինանսավորման տոկոսային հարաբերությունը չպետք է ցածր լինի նախորդ բյուջետային տարվա համապատասխան ցուցանիշից։ Իսկ երբ նայում ենք այդ ցուցանիշները տոկոսներով, ապա ուզում եմ, եթե կարող եք ցույց տալ այս գրաֆիկը, թե ինչպես են տոկոսները իջնում տարեց տարի, փաստացի այսքան պլանային թիվը ՄԺԾԾ-ն, միջնաժամկետ ծրագրով նախատեսված տոկոսը, և փաստացին, փաստացին էլ միշտ ավելի ցածր է, քան պլանավորվածը, քան նախատեսածը, միշտ ավելի ցածր է, և ինչ է ստացվում, որ մենք 2016 թվականին ունենք փաստացի բացարձակ, սա բացարձակ բան է, թե որ տեսակարար կշիռը ամբողջ բյուջեի կրթության հատկացված տեսակարար կշիռը 8.5% է, 8.5% է, այն դեպքում, երբ որ եղել է 2007 թվականին 16.5%։ Հիմա ես հարց եմ տալիս կառավարությանը, իշխանությանը, ինչու, ինչ իրավունքով, ով է ձեզ թույլ տվել խախտել օրենքը, կրթության մասին օրենքը, որն ասում է, չի կարող կրթության ֆինանսավորումը նախորդ տարվանից ավելի ցածր տեսակարար կշիռ ունենան բյուջեին։ Չկա, խնայում ենք դիքին բաշան, կառավարությունը այս մեթոդն է որտեղ էլ բոլոր ոլորտներում, անգամ առողջապահության տրվող ֆինանսներն են նվազել։ Դե հիմա նայեք ոստիկանության տրված գումարները, տեսեք նվազել են։ Հա, փող չկա, փող չկա առողջապահության, այսինքն այնտեղ, որտեղ մեր քաղաքացու ապագան է առողջությունը, կրթությունը, այնտեղ կառավարությունը, վարչապետը բիզնես ծրագիր են անում, չգիտեմ ինչ բիզնես ծրագիր են անում, այդ արդյունքում ուզում են ունենալ անգրագետ հասարակություն, որը քաղաքացիական հասարակություն, հասարակության չափորոշիչները չունենա, գրագիտություն չունենա, օրենք չի մանա, իրավունք չի մանա, և իրենք ոնց ուզեն այդ հասարակությանը պտտացնեն, ոնց ուզեն խապեն, ոնց ուզեն իրավունքները ոտնահարեն։ Այսպիսի կառավարությունը չարիք է մեր ապագա երկրի հասարակության համար, չարիք է պատրաստում, շատ լուրջ չարիք, և մենք լուրջ նստած հետևում ենք, թե ինչ է անում կառավարությունը։ Ես
մեր ծնողներին կոչ եմ անում։ Ծնողներ, դուք ձեր երեխաների ապագայով մտահոգ եք, եթե մտահոգ եք, ապա այսօր յուրաքանչյուր դպրոցի դրանը պիտի լինի պահանջ, ֆինանսավորեք մեր երեխաների կրթությունը ըստ օրենքի գոնե, օրենքի համաձայն, յուրաքանչյուր տարի ավելի բարձր, քան նախորդ տարվա բյուջեում կրթության հատկացված տեսակարար կշիռը, յուրաքանչյուր դպրոցի, յուրաքանչյուր ծնող պիտի ասի, դպրոցին տվել եք պետական ոչ առևտրային կազմակերպություն պիտակը, այդ նշանակում է ինքը պիտի լինի ինքնուրույն, ինքնավար, ստեղծագործի և մեր երեխաների համար պատշաճ կրթական միջավայր ստեղծի, ինչու եք խառնվում նրա գործերին, ինչու թույլ չեք տալիս, որ ինքը տնորինի իր թեկուս ֆինանսական, ոչ թե թեկուս, հենց առաջինը ֆինանսավորման ամբողջ ֆինանսները, ինչու եք մի ձեռքով տալիս այդ ինքնավարությունը, մի ձեռքով ասում դպրոց, դու չգիտեմ, տուր, ինչ որ կուտակել ես, տուր, դպրոցը կուտակած գումար ունի, եթե անգամ, ինքը չի կարող այդ գումարը ծախսել այն նպատակի համար, ինչ որ ինքը հարմար է տեսնում երեխաներին, թեկուս շինարարություն, թեկուս, չգիտեմ, պայմանները լավացնել, չի կարող, ամեն տեղ պիտի ուղահայաց տնորենը չվայելի այդ ինքնակառավարման համակարգը, որը տրված է նրան օրենքով և որի վրա, հիշեցնեմ նորից, 15 միլիոն դոլար է ծախսվել 99 թվականից այդ, դե առաջինը 15 միլիոն, առաջին բարեփոխման ծրագիրը 15 միլիոն դոլար վարկային ծրագիրը դպրոցների, հատուկ վերնագիրը այդպես է գրված, դպրոցի ինքնավարությունը և ինքնակառավարման համակարգը ներդնելու, ժողովրդավար կառավարում դպրոցում իրականացնելու համար, աշակերտ թվով ֆինանսավորում և այլն և այլն։ Մի խոսքով, մեր հասարակությունը այսպես քանի դեռ լուր հետևում է այս ամեն ինչին, մենք բոլորս մեղավորենք այս վիճակի համար։ Տիկին Բաշյան, ինչպես նշեց, շատ մտահոգիչ է կրթության ֆինանսավորման հեռանկարը, մի բառով պետք է կոչել, հանձնվեցինք, համակերպվեցինք և հանձնվեցինք։ Ինչին հանձնվեցինք, Աշոտ Խորշուդյան, Մարդկային զարգացման միջազգային կենտրոնի փորձագետ, կրթության փորձագետ, նաև կրթության ֆինանսների, հանձնվեցինք նրանով, որ դեմոգրաֆիան փոխվեց, գիտենք, ծնելիությունը անկում է ապրում Հայաստանում, վաղուց, նոր երևույթ չի, և միկրոմոդել եք վերցնենք, երբ ընտանիքում ունես 5-7-8 երեխա, մեծ հնարավորություն չունես մենականաբար բոլորին բարձրական կրթություն ապահովել և այլն, այսինքն մեկ երեխայի հաշվով քիչ ես ծախսում, դա է ընտանիքի մոդելը, բայց երբ մեկ երեխա կա ընտանիքում, մտածում ես ինչքան հնարավոր հնարավորություն ներդնես այդ երեխային ապագային, որտեղ դա ապագան է, երեխաները մեր ապագան են, հիմա մակրո մասշտաբով Հայաստանում, երբ երեխաների թիվը կրճատվեցին, պետք էր հակառակը լիներ, իրոք մեկ երեխայի հաշվին գնալով ավելի շատ ներդրում անեինք, և դա է միայն գրավականը տնտեսական աճ ունենալու, ուրիշ չկա, տնտեսագիտության առաջին կուրսում միանգամից հենց այդ արտադրողականությունն են անցնում, պարզ բառերով ասեմ, ասենք 5 հոգով 1 սեղան տեղափոխես, թե 3 հոգով, 3 հոգովի համար միջավի շատ խելք ապետք, որ գոնե լացակի օրենք կիրառես, նույնը մակրո մասշտաբով է տնտեսությունում, երբ դու ունենում ես անկում, դու պիտի մտածես ավելի շատ ներդնել, այլապես կանոն բանաձևեր տնտեսագիտական չի աշխատի, ինքնախապեյություն կլինի, որտեղ եթե դեմոգրաֆիան որպես արտադրողականություն մեկին մեկ ես ընդունում, ուրեմն քո տնտեսությունը քո դեմոգրաֆիան համաչ պիտի անկում ապրի, այսինքն տնտեսական աճի մոդելից պիտի հրաժարվենք միանգամից, եթե այդ ուղին ենք ընտրում, մենք ընտրեցինք այն ուղին, որ կրթություն անիմաստ է, որտեղ մարդիկ քչացել են, եկեք քիչ փողծ ասենք կրթությանը, և ինչ է թվերով խոսեմ, ինչ է նշանակում դա, նշանակում է, որ
Իդեպ ժամանակին երբ կրթության 2002 թվականին ստաշակերտ ֆինանսարման ժամանակ դրվեց 2.5%-ը համարվեց կարմիր գիծ, որից ներքը վտանգավոր է։ Մենք 2000 այս տարի իջանք 2.34% է փաստացի այս տարի, բայց նախորդ միջնաժամկետ ծախսերի ծրագրով 2.4 էր։ Ինչու այն ժամանակ աղմուկ չբարձրացրին մասնագետները, դե գիտենք, ֆինանսական ճգնաժամի հետևանքով եւ այլը 2.4-ը լավ համբուրեցինք։ Բայց եթե նայենք վերանայվածը, վերանայվածում կտրուկ թվերը անկում են սկսում ապրել, հաջորդ տարի 2.18%, հնայի մեջ քանի դոկոս է կազմում, այո, ամբողջ աշխարհում 2.5 կարմիր գիծ է, ինձ ներկայացրած իշնում, ուրեմն դու կրթության վատես վերաբերվում։ Հետո 2019-ին պետք է լինի 1.99%, 2020 թվականին 1.85%, այսինքն ակնհայտ մենք որոշում ենք մեր տնտեսությունից ավելի քիչ մաս հանում անել կրթությանը։ Այս քաղաքականությունը նշանակում է, որ ընտրել ենք այդ հեռանկարը։ Իդեպ խոսքերը չեն համապատասխանում թվերին, որտեղ խոսքերի մեջ նույն միջնաժամկետ ծախսերի ծրագրերում կարդում եմ գրած են. համակարգի բարեփոխումների ուղղությամբ իրականացվող միջոցառումները դիտվում են որպես կրթության որակի բարձրացման գրավակ։ Բայց որակի մասին ոչինչ չկա։ Որակի բարձրացումն ու մատչելիության բարձրացումը որպես թիրախ է դրված, բայց թվերը հակառակն են ցույց տալիս։ Ավելին, կոնկրետ երբ ծրագրերը ունեմ, երկու ծրագիր են նշված, դա սոցիալապես անապահովների դասագրքերի փաստորեն գումարների փոխհատուցումը, որ բանաձևի մեջ են մտցրել, եւ սնդի ծրագիրը, երկուսն է մատչելիության ծրագիրը, դրանք որակի հետ ոչ մի կապ չունեն։ Այսինքն որակը անտեսված է, եւ մի քիչ խորը որ կարդում ես արդյունավետություն, ահա, սա է դարձել հիմնական ուղենիշ, ինչ է նշանակում արդյունավետություն։ Ինչո՞ւ չէ բոլորովին ուրիշ ծրագիրը։ Հիմա գանք արդյունավետությանը, ինչ է նշանակում արդյունավետություն, երկու ձև կա արդյունավետություն բարձրացնելու։ Կամ եղած միջոցների հաշվին ավելի շատ, ավելի որակյալ կրթություն ենք տալի, կամ փորձում ենք եղած որակը պահպանելով, իջացնելով ավելի քիչ փող ծախսել, ընտրել ենք երկրորդը։ Քիչ փող ծախսելու մոդելն ենք ընտրել։ Ինչա այդ փողը նշանակում, իդե փողը ընդամենը հնարավորություն է։ Եվ հաճախ ասում են, որ այսօր փողը տրվում է եւ կան դպրոցներ, նույնիսկ փողը չեն ծախսում, այլ ինչու տանք։ Կներեք, հնարավորություն երբ տալիս ես եւ չեն օգտվում, պետք է հարց բարձրացնես, ինչու չեն օգտվում այդ հնարավորությունից, ոչ թե հնարավորությունը կրճատես, մենք երկրորդ ուղին ընտրեցինք։ Իսկ հնարավորություն չեն օգտվում, որտեղ այստեղ գրածը սուտ է, որ բարեփոխումների բովանդակության որակ կբարձրանա, որտեղ վերջի 15 տարին հակառակը ցույց տվին, որ բարեփոխումների բովանդակությունը մինչև վերջ չենք տանում։ Որոշ լավ բաներ անում, կանգնում ենք, այսինքն նույն ինքնավարությունը նշվեց, ամբողջ բարեփոխումները 15 տարի առաջ տրամբանությունը դրվել էր ինքնավարության մոդելի վրա, եւ այդ մոդելը տեղի չունեցավ, այսինքն հիմքը, հիմնասյունը ի սկզբանե սխալ կիրառվեց, ճիշտ պլանավորվել էր, բայց սխալ ներդրեցինք, այսինքն այդպես էլ չարեցինք, այդ ինքնավարությունը չտվեցինք դպրոցներին, նույնիսկ շատ հաճախ միջամտեցինք, բերեմ պարս օրինակ միջամտության, հատկապես աղետի գոտում են ժամանակ շատ ուղակի երևաց, ըստ աշակերտի ֆինանսավորում էին դրա, այսինքն որ դպրոցներ լավն են, պետք է շատ տրամբաներ եմ ասում, լիբերալ մտածումը, շատ աշակերտներ գնան եւ շատ ֆինանսավորվի, բայց պետական լրացուցիչ ծրագրով կար որոշ դպրոցների շինարարություն, որտեղ լավ վերանորոգում էին անում, ջերմությունը էին տալի, երեխեքը տեղ են գնում, դա դեռ կրթություն չի, այսինքն մի ձեռով անհավասար մրցակցություն էր ստեղծում, մյուս ձեռով ասում էր կներեք, էտա փաստը, կներեք, դա փաստ չի, դա դու ինքդ ես միջամտել, թե ինչպես անտրվել, որ դպրոցը վերանորոգվի, որը չէ եւ այլն ֆինանսավորման հետ, դրանք պետք էր կամ հաշվի առնել, կամ չկապվեր։ Ինձ նախորդ անգամ այս թեմայով խոսալուց հարց տվեց, լավ, բա որ ոլորտն է աճել, որը ես ճիշտ ասած գալուց առաջ հատուկ ստուգեցի, որ համատենք, հա, որ այդպես էլ չի, որ օրինակի համար տնտեսության ներդրումները աճել է, եւ ինձ հետաքրքրեց, ի՞նչ աճա։ Նայում եմ հիմնական աճ էներգետիկա, տրանսպորտ, բնապահպանություն, գյուղատնտեսություն, նշեցի, հա, բոլոր հիմնականները չկա, չոր այլ տնտեսական ճյուղերում որոշել ենք մեծ ներդրումներ անել, ոչ մի բացատրություն չկա, ես ասեմ ինչ թվի մասն է խոսքը։ Այսօր այդ այլ ճյուղ կոչեցյալը, որը այս պահին չգիտեմ ինչ է, գուցե ቱրիզմն է, գուցե ինֆորմացիոն տեխնոլոգիան, չգիտեմ, որտեղ ոչինչ գրված չի, ՀՆԱ-ի 0.16%-ն է, 2020 թվականին լինելու է 1.48%-ը,
Ինչ է դա նշանակում, 19-20 թվականին կտրուկ աճում է այս թիվը 100 միլիարդ դրամով, այսինքն այդտեղ 100 միլիարդ դրամ, գուցե վարկային ծրագիրը, ես չգիտեմ, բայց դրա մասին չենք խոսում ընդհանրապես։ Գիտեք, տնտեսությունը այնպես է, որ նույնիսկ եթե առանձին փող ես բերեվալ, ինքը մակրոազդեցությունն ալ, ինքը գերակայություններն ես ցուցադրում։ Եթե մենք կրթությունում ներդրում չենք անում, բայց ուզում ենք այլ ոլորտներ ներդրում անել, դա ինքնախապեյություն է, դա չի աշխատում երկարաժամկետ, այդ պահին ինչ-որ աճ կտա և կկանգնի։ Եվ որպեսզի պատկերացնեք, այդ որ ասում որակական ոչինչ չի արվել, բայց ապագան այդ որակական գործողությունների վրա դնում, ընդքան մանրուքներ է նշված ծրագրում որակի ազդեցության, ասենք նշվածով 28 լոգոպեդ են ներդրել եւ այլն, այսինքն մանր բաներ, այդպիսի գործողություններով, հա, որոնք չէ, դե կա ասենց մանր մունր թվեր, այդ ինչ արել են, այսպես ասած ներկայացնում են որպես որակի, բայց համապարփակ չի ներկայացում, որակի միայն մեկ ցուցանիշ, ասեմ, որը զարգացած երկրները կիրառում են, դա համայնքի եւ ծնողների մասնակցությունն է կրթական գործընթացին, դպրոցի կառավարմանը։ Հայաստանում ինչպես այդ մասնակցություն, ինքներդ ով որ դպրոցի հետ կապ ունի, թող ինքը ասի։ Կարողանում եք նստել ընդհանուր կոլեկտիվով եւ որոշել դպրոցի ֆինանսները ինչպես կառավարել։ Կա այսօր դա ներդրած։ Դա է ինքնավար մոդելը եւ ըստ աշակերտի ֆինանսավորումը դրան էր ուղված, չալվեց։